Համաձայն եք, որ պետությունը հաց վաստակելու գործիք է։ Չէ, այնուամենայնիվ տենց բանը իմ մեջ չկա ես։ Չէ։ Այսքան դու ապրում ես, որ հաց վաստակես մենակ։ Դե չգինեմ։ Անհասկանալի է։ Որ ասեմ, այդ հարցին չեմ կարող պատասխանեմ հավատա։ Ինչու՞։ Էսը ոնց որ համար ձեզ համար գործիք է։ Չեմ իմանա, չեմ կարա ասեմ, ոչ մի բան չեմ կարա ասեմ։ Ոչ։ Պետությունը հայրենիք է, որը ստեղծում է բոլոր հնարավոր միջոցները ապրելու եւ արարելու, ընդ որում աշխատելու։ Նիկոլ Փաշինյանն է այսօր ասել, որ պետությունը Նիկոլ Փաշինյան այնքան հիմարություններ է դուրս տվել, որ ես հարկ չեմ համարում դրանք մեկնաբանել։ Ավելովա չպատասխանում, ես համաձայն չեմ։ Նիկոլ Փաշինյանն է ասել, որ հաց վաստակելու գործիք է պետությունը։ Ես անձամբ ինքը չեմ լսել, չեմ կարող ասել։ Ազգային ժողովում այսօր է ասել։ Ես չեմ լսել, երբ որ լսել եք ասել, բայց ես Փաշինյանից ստեղ բան չեմ սպասել։ Չեք սպասում։ Չէ։ Ես հույս ունեմ, որ այսօր կլսեք իրեն անպայման։ Դե։ Չնայած չի ցանկանա, բայց եթե որ լսեն, ուրեմն լսեն։ Պետությունը թե հայրենիքը։ Նիկոլ Փաշինյանը ասել է, պետությունը հաց վաստակելու գործիք է։ Չէ, պետությունը ոչ կարող է հաց վարսակելու գործիք ունի։ Պետությունը ինքը այդ մի ամբողջական էությունն է, որ պիտի մենք էլ մտնենք դրա կառուցվածքի մեջ։ Իսկ ինչու է Նիկոլ Փաշինյանը ասում, որ պետությունը գործիք է հաց վաստակելու համար։ Գիտեք ինչ, ամեն մարդ իր ասածը, որ ասում է, դա իր ուղեղի մեջ է։ Հիմա ես էլ շատ բան կարամ ասեմ, բայց դա չի կարելի ասենք ընդունել որպես դոգմա։ Բայց երկրի ղեկավարն է դա ասում։ Հիմա հասարակ քաղաքացին կարող է իր կարծիքը արտահայտել, բայց երկրի ղեկավարը բարձր ամբիոններից այդպես է։ Հա, երկրի ղեկավարը շատ բան կարող ասի։ Այդ կանթունելի լինի թե չէ, հետո ինչ։ Ինքն էլ է մարդ չէ, շատ բաներ կա, ինքը շատ բաներ կարող ասի։ Բայց այդ ասելը խո չի նշանակում, որ այդպես օրենք դարձավ։ Ուղղակի ուղղակի լվացում կա էլի Երևանի դեպքում, ինձ թվում է այտենց էլի։ Չէ, ես համանի չեմ։ Չէ։ Հա, չեմ կարող ասել, ճիշտ։ Նիկոլ Փաշինյանն է այսօր ազգային ժողովում ասել, որ պետությունը հաց վաստակելու գործիք է։ Չեմ կարող պատասխանել։ Հա, բա ի՞նչ է։ Չէ։ Չէ, խի, լավ էլ պետությունը, լավ էլ աշխատում են տղերքը։ Ես իրանցից սաղս էլ գոհ եմ։ Ումից է գոհ։ Նիկոլից շատ գոհ եմ։ Նիկոլ Փաշինյանն ասում, որ պետությունը հաց վաստակելու գործիք է։ Այսօր ասել ազգային ժողովը։ Դե չեմ մանում ինչ ասե, բայց որ իրանցից գոհ եմ, շատ լավ են աշխատում, լավ էլ մարդիկ են, լավ էլ տղերք են, աշխատում են կարգին։ Բանակ ինչից է գոհ։ Ամեն ինչ եք տեսնում։ Որը խաղաղություն ալում Հայաստանում։ Ամեն ինչ ի՞նչ անում, ի՞նչ նայում է սիրա արածնա հիմա։ Ինչքան բաց թողած բաներ կա, սաղ ինքն է սարքել, արել, անում է ու միջել անում է։ Այսինքն 2018 թվականից հետո ինչ եղավ, իր արածն է։ Դե հա, ի՞նչ, ոդման չի անում ես քեսեր, էդի գիտե որ ոդման չի անում։ Հալալա իրաց, թո ջայելեն, թո աշխատեն, ժողովրդն էլ նայ ուրախան։ Չեմ կարծում։ Նիկոլ Փաշինյանն ասում, որ հաց վաստակելու գործիք։ Այս խալքս է։ Համաձայն եք, որ պետությունը հաց վաստակելու գործիք է։ Ես դες բաներից հեռու եմ։ Նիկոլ Փաշինյանն է այսօր ասել, որ հաց վաստակելու գործիք։ Ես իրան ոչ հարգում եմ, ոչ էլ ուզում իրա ձենը լսեմ, վերջ։